Մսամթերքի ոլորտի բացարձակ առաջատար Աթենք մսամթերքի ընկերության նախաձեռնությամբ Գյումրիում կազմակերպվել էր բարեգործական ինտերակտիվ ներկայացում նախատեսված համայնքի երեխաների, մասնավորապես խոցելի խմբի փոքրիկների համար։ Միջոցառումը վերածվել էր ջերմ ու հոգատար միջավայրի, որտեղ առաջնայինը երեխաների ժպիտն ու տոնական տրամադրությունն էին։ Նախաձեռնության նպատակն էր ոչ միայն ամանորյա ուրախություն պարգևելը, այլ նաև պարզ, բայց կարևոր զգացողություն փոխանցելը, որ տոնական օրերին ուշադրությունն ու հոգատարությունը կարող են դառնալ ամենաթանկ նվերը։ Գիտեմ, եթե ես կարողանայի քայլել, ես կգնայի ու տեսնայի ինչեր կան այս սարերի ձայնը։ Եվ որ ամենակարևորն է, կտեսնեի վերջապես ամանը։ Այս միջոցառումը կազմակերպեցինք, որպեսզի կարողանանք երեխաներին տոնական տրամադրությունը, այսպես ասած, ավելի վառ փոխանցել, նրանց օրը ավելի գեղեցիկ դարձնել։ Ծննդամթերքի ոլորտի խոշոր հարկատու Աթենք մսամթերքի ընկերությունն այս նախաձեռնությամբ հանդես է եկել սոցիալական պատասխանատվության իր շարունակական քաղաքականության շրջանակում։ Ընկերությունը տարիներ շարունակ աչքի է ընկնում մարդասիրական արժեքներով ու համայնքներին ուղղված վերաբերմունքով, իսկ Գյումրիում իրականացված բարեգործական նախաձեռնությունը հերթական դրսևորումներ այդ սկզբունքների ուղղված տոնական օրերին երեխաների համար ջերմ ու հիշվող միջավայր ստեղծելուն։ Մեր նպատակն է ոչ միայն մեր պատասխանատվությունը ցույց տալ օրինակ մեր արտադրության մեջ, այլ նաև ցույց տալ, որ մենք պատասխանատու ընկերություն ենք եւ համայնքների կողքին ենք ու ուշադրություն ենք դարձնում համայնքներին եւ մեր կապը ամուր ենք պահում նրանց հետ։ Միջոցառման ընթացքում երեխաները ոչ միայն դիտեցին ներկայացումը, այլև ակտիվ մասնակցություն ունեցան, դառնալով տոնական ծրագրի անմիջական մասնակիցները։ Նրանց համար պատրաստվել էին նաև խորհրդանշական նվերներ, գրքեր, ինչը եւս մեկ անգամ ընդգծեց ընկերության կրթական բաղադրիչի կարևորումը։ Ընկերությունը կարևորում է կրթության կոմպոնենտը առհասարակ եւ մենք համարում ենք, որ կրթության մեջ ներդրում անելը ռազմավարական նշանակություն ունի առհասարակ երկրի զարգացման գործում։ Ներկայացումից հետո երեխաները նշեցին, որ օրն իրենց համար լի էր ուրախությամբ եւ անակնկալներով, իսկ ստացած գրքերը հաճելի ու հիշարժան նվեր դարձան։ Մեզի համար այս ներկայացումը շատ լավն էր, ինձ շատ դուր եկավ ու հաստատ չեմ փոշմունե որ եկել եմ։ Ինձ շատ դուր եկավ, շատ շնորհակալ եմ։ Ման ներկայացումը առաջին անգամ եմ տեսնում։ Եվ հավանեցի՞ր։ Հա։ Մենք այսօր գնաց թատրոնի մասին շատ սիրուն է եղել։ Շատ տպավորություններ առաջացավ եւ շնորհակալ եմ նվերքների համար։ Ընկերության ներկայացուցիչների խոսքով սոցիալական այս ձևաչափի նախաձեռնություններն ունեն շարունակական բնույթ։ Արդեն 2026 թվականից Աթենքը նախատեսում է նման ծրագրերը իրականացնել տարբեր համայնքներում, պահպանելով համայնքների հետ կենթանի կապն ու սոցիալական պատասխանատվության իր սկզբունքային մոտեցումը։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանեսյան, այսօր։ Անցել է 5 տարի, կարճ Պարկ Գյումրին այլևս իրականություն է։ Երկար սպասումով ու մեծ ուրախությամբ Պարկ Գյումրի բնակելի համալիրը պաշտոնապես հանձնեց առաջին 10 բնակարանների բանալիները։ 2020 թվականին ծնված այս գաղափարը 5 տարվա հետևողական մանրակրկիտ եւ պատասխանատու աշխատանքի արդյունքում այսօր վերածվել է իրականության, նոր էջ բացելով քաղաքի ժամանակակից բնակարանաշինության պատմության մեջ։ Ստացել ենք այն, ինչ որ մեր ճարտարապետական թիմը գծել եւ նկարել էր։ Դա իրացնել գծագիրը իրական կյանքում շատ դժվար է, բայց Պարկ Գյումրիի թիմին հաջողեց։ Բնակարանների բանալիների հանձնման գործընթացը իրականացվում է փուլային ձևաչափով։ Տեխնիկական եւ աշխատանքային պայմաններից ելնելով առաջին փուլում բանալիները հանձնվեցին վիճակահանությամբ եւ սահմանված չափորոշիչներին համապատասխան ընտրված 10 բնակիչների։ Գործառույթը սկսվում է այսօր եւ ավարտվելու է փետրվարի 25-ին։ Մարտի 1-ից ապրիլի 1 ընկած ժամանակահատվածում Պարկ Գյումրիի բոլոր բնակիչները հնարավորություն են ունենալու մտնել Պարկ Գյումրի եւ կատարել իրանց բնակարանների ներքին հարդարման աշխատանքները։ Կարելի է արձանագրել այս օրը պատմական է ոչ միայն համալիրի, այլև ամբողջ քաղաքի համար։ Սա պարզապես շենք չէ, սա նոր մշակույթ է, ավելի անվտանգ, որակյալ եւ հարմարավետ քաղաքային կյանքի համար։ Պարկ Գյումրին իր մեջ համատեղում է ժամանակակից ճարտարապետությունը, կանաչ միջավայրը եւ գյումրեցուն հարիշ ջերմությունը։
Բնակիչներից ամենաերիտասարդն է Ռազմիկ Աբրահամյանը։ Ասում է, բնականon ձեռք բերելու որոշումը եղել է գիտակցված ներդրում սեփական քաղաքի ապագայի մեջ։ Համալիրի ընտրության հարցում էլ վճռորոշ է եղել խոստումների եւ իրականության համընկնումը։ Կյանքում մանավանդ նպատակներ դնելը այլ ավելի կարևոր է, քան կարճաժամկետ հաճույքները ու բնականon ձեռք բերելը գույքային ձեռքբերումը շատ մեծ դեր ունի այս հարցում։ Պարկ Գյումրիի ընտրությունը ի սկզբանե իր մարքեթինգային ռազմավարությունը գրավիչ էր ու եզակի դեպքերից ու կառուցապատողներից էր, որ համ մարքեթինգային ռազմավարությունը, խոստումներն ու իրականությունը իրար համապատասխանում էին։ Պարկ Գյումրիի թիմի համար նախագիծը ոչ միայն բիզնես նախաձեռնություն է, այլ արժեքների մոտեցում փոխելու տարիներով ձևավորված կարծրատիպերը։ Մենք ուրախ ենք Պարկ Գյումրի թիմը, որ Գյումրիին ու Գյումրիի բնակչությանը տալիս է այն, որը երբեք չի եղել, ու մենք գիտենք մեր գաղափարը, մեր պրոդուկտը, որովհետև բոլորը կփաստեն, այստեղ ոչինչ, ոչ մի բան չի խնայվել։ Նշենք, որ բնակարանների մեծ մասը վաճառվել է, բնակարանների վաճառքի գործընթացը շարունակվում է նաև այսօր։ Նոր բնակելի համալիրի գործարկումը Գյումրիում դիտարկվում է որպես կարևոր քայլ քաղաքային միջավայրի արդիականացման, երիտասարդների ներգրավման եւ տեղական ներդրումների խթանման ուղղությամբ։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Պետեկամուտների կոմիտե։ Անձնվեր աշխատանքի եւ մատուցած նշանակալի ծառայությունների համար պարգևատրվել են ՊԵԿ աշխատակիցները։ Արտեմ Էդուարդի Կարապետյանին Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչության պետ։ Աշոտ Արթուրի Մովսիսյանին Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության պետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել վարչապետի հովանու ներքո անցկացվող դպրոցականների վոլեյբոլի լիգա մարզական խաղերի եզրափակիչ փուլին, որը տեղի է ունեցել սպորտի կառավարման կենտրոնի ենթակայությամբ գործող մարզահամալիրում։ Վոլեյբոլի լիգան անցկացվել է 3 փուլով՝ համայնքային մարզային եւ եզրափակիչ, 2 տարիքային խմբերի դպրոցականների միջև 6-ից 7-րդ դասարաններ, 8-ից 9-րդ դասարաններ։ Մրցաշարի համայնքային փուլին մասնակցել է 443 դպրոցի 5067 աշակերտ։ Վոլեյբոլի լիգայի մրցանակային տեղեր գրաված յուրաքանչյուր տարիքային խմբի թիմի 9 անդամները եւ ֆիզկուլտուրայի ուսուցիչը պարգևատրվել են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության համապատասխան կարգի հավաստագրերով, գավաթներով, մեդալներով եւ դրամական պարգևներով դպրոցի մարզական ենթակառուցվածքների բարելավման կամ մարզական գույք ձեռք բերելու նպատակով։ Յուրաքանչյուր տարիքային խմբում առաջին տեղը գրաված դպրոցը պարգևատրվել է 4 միլիոն դրամով, երկրորդ տեղը 2.5 միլիոն դրամով եւ երրորդ տեղը 1.5 միլիոն դրամով։ Պարգևատրվել են նաեւ դպրոցի ուսուցիչները, առաջին տեղ 700,000 դրամ, երկրորդ տեղ 500,000 դրամ եւ երրորդ տեղ 300,000 դրամ։ Մրցաշարի հաղթող թիմերի աշակերտները յուրաքանչյուր տարիքային խմբում պարգևատրվել են դրամական մրցանակներով, առաջին տեղ 9 աշակերտ 150,000 դրամ, երկրորդ տեղ 9 աշակերտ 100,000 դրամ, երրորդ տեղ 9 աշակերտ 75,000 դրամ։ Հաղթող թիմերին պարգևները հանձնել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նախարար Ժաննա Անդրեասյանը։ Պարգևատրման արարողությունից հետո վարչապետը հանդես է եկել ելույթով շնորհավորել բոլորին վոլեյբոլի լիգայի առաջին մրցաշարի անցկացման առիթով։ Ճիշտն ասած, երբ որ մտածում էինք արդյոք վոլեյբոլի լիգա մեկնարկելու որոշումը կայացնենք թե ոչ, որոշակի կասկածներ ունեինք, ինչու, որովհետև մտածում էինք ցավոք նաև որոշակի գիտենք, տեսել ենք, որ վոլեյբոլը այնուամենայնիվ ենթակառուցվածքի վրա հիմնված մարզաձև է եւ մենք մտածում ենք արդյոք ենթակառուցվածքների վրա բավարար ներդրումներ չլինելու պայմաններում վոլեյբոլի ավանդույթները մնացել են, ուզում եմ հիշեցնել եւ հատկապես դպրոցականների մակարդակում մենք վոլեյբոլի շատ լուրջ ավանդույթներ ենք ունեցել եւ այսօրվա մրցաշարը նախ իր մթնոլորտով ներկաների էմոցիաներով եւ նաեւ
երեխաների խաղի մակարդակով ցույց տվեց, որ այնուամենայնիվ շատ ճիշտ որոշում է կայացվել, եւ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս ողջ ընթացքում չեն մոռացել վոլեյբոլի մասին, մինչև կառավարությունը կհիշեր վոլեյբոլի մասին, եւ մենք հիշել ենք վոլեյբոլի մասին եւ կարծում եմ հիմա ընդհանրապես սա նույնպես տրանսֆորմացիայի մի գործընթաց է։ Ես ուզում եմ հիշեցնել, թե որտեղից է սկսել վարչապետի գավաթի գաղափարը, իդեան եւ ուր է հասել։ Իհարկե, եւ ես կարծում եմ, որ մենք հիմա հասել ենք այն կետին, որը ի սկզբանե գաղափարաբանական հայեցակարգային առումով ուզում ենք։ Հիմա վարչապետի գավաթը եւ երկու լիգաները բացառապես դպրոցականների մակարդակով են իրականացվում։ Մենք հիմա ունենք 6 մրցաշար սեղանի թենիսի, լողի, խճուղային վազքի, խճուղային հեծանվավազքի, բասկետբոլի լիգա եւ վոլեյբոլի լիգա։ Հիմա մենք վստահ ենք, որ այս 6 ուղղությունները մեզ ցույց են տալիս, որ ճիշտ ճանապարհով են գնում դպրոցականների շրջանում վարչապետի գավաթ կամ լիգա անցկացնելով, մենք սա միանշանակ կզարգացնենք։ Այսինքն բոլոր դպրոցները պետք է ընդունեն գիտություն, որ այս մրցաշարերը լինելու են շարունակական։ Իհարկե զուգահեռ մենք 300 դպրոցի կառուցման շրջանակներում ամեն ինչ անում ենք, ոչ թե անում ենք, այլ գործնականում հանրապետության կառուցվող դպրոցները հաստատ ունենում են մարզական անհրաժեշտ ենթակառուցված, մենք բոլոր դպրոցներին հատկացնում ենք վոլեյբոլի համար անհրաժեշտ գույք, նաև մարզահրապարակները, մարզադահլիճներն են բերվում նորմալ վիճակի եւ մենք հաջորդիվ հանրապետության բոլոր դպրոցները գալու են այդ առումով հավասարվեն եւ բոլոր դպրոցները ունենալու են հասանելիության հավասար մակարդակ, արդեն մեր ուսուցիչների եւ աշակերտների ջանքը պետք է երևա, որը նաեւ ոչ պակաս երկրորդական է, որ տեսեք աշակերտները իրենց դպրոցի համար 4 միլիոն դրամ են վաստակում եւ սա կարծում եմ շատ կարեւոր է ֆիզկուլտուրայի ուսուցիչներն են իրենց աշխատանքով վաստակում եւ նաեւ աշակերտները մանավանդ նոր տարուց առաջ կարող են իրենց մի փոքր նվեր գնել կամ իրենց կամ ուրիշներին, իրենց սիրելի մարդկանց եւ սա շատ կարեւոր է։ Տոնական տրամադրությունն այս անգամ Զատիկ երեխաների աջակցության կենտրոնում սկսվեց անակնկալից։ Նոր տարուն ընթառաջ այստեղ էին եկել Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի անդամները մեկ պարզ, բայց կարևոր երեխաներին ժպիտներ պարգևելու նպատակով։ Երեխաների հետ ժամանակ ենք անցկացրել, ուրախացրել ենք կենտրոնի խնամքի տակ գտնվող երեխաներին եւ կարծում եմ, որ սա նաեւ պատգամավորների պարտականությունն է, առնվազն իրենց խղճի առաջ։ Սպասում էին, ուրախ էին ու շատ սեր կար իրենց մեջ, մի տեսակ սեր, որը չեն հասցնում տան բոլորին, այսինքն տպավորություն կար։ Մի քիչ դժվար է գնալը, որտեղ կապվում ես այդ երեխաների շատ կարճ ժամանակահատվածում, բայց հուսով եմ մենք ելի կայցելենք, ելի կհանդիպենք։ Այն փաստը, որ մենք եկել ենք, շփվել ենք երեխաների հետ, դա արդեն իսկ հաճելի էր մեզ համար, որովհետև երեխաները զգացվում էր, որ կարիք ունեն շփվելու մեծերի հետ, պետք է ամեն ինչ անենք, դաստիարակենք մեր հասարակությունը եւ օրինակներով ցույց տանք, որ պետք է հասարակությունը լինի ավելի հանդուրժող, հասարակությունը լինի լցված սիրով երեխաների նկատմամբ։ Ծիծաղ, զարմանք ու անկեղծ ուրախություն։ Մի քանի րոպեով մոռացվեցին առօրյա դժվարություններն ու կենտրոնը լցվեց մանկական հեքիաթային տրամադրությամբ։ Այսօր իրենց օրը սովորականից տարբերվող օր էր եւ թե շոուն, թե կենթանիները, թե էմոցիաները շատ կարևոր էր եւ անհամբեր առավոտվանից հագուստներն էին փոխում, զարդարվում էին, որ հյուրերին կարողանան դիմավորել բարձր տրամադրությամբ։
Խորհրդարանականները հեռանալիս փաստեցին այցը ոչ միայն տոնական էր, այլև աշխատանքային։ Նպատակն էր ծանոթանալ պետության կողմից երեխաների աջակցությանն ուղղված ծրագրերին, գնահատելով դրանց արդյունավետությունն ու որակը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հեռախոսով զրույցել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդական եւ փեսա Ջարեդ Քուշների եւ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆի հետ։ Այդ մասին Զելենսկին հայտնել է Telegram-ի իր ալիքում։ Այսօր շատ լավ զրույց եմ ունեցել, քննարկել ենք աշխատանքի որոշ էական մանրամասներ։ Կան լավ գաղափարներ, որոնք կարող են աշխատել հանուն ընդհանուր արդյունքի եւ շարունակական խաղաղության։ Հուսով եմ, որ մեր Սուրբ Ծննդյան պայմանավորվածություններն ու քննարկված մտքերը օգտակար կլինեն, ասել է Զելենսկին։ Նրա խոսքով Ռուստեմ Ումերովը զրուցել է ամերիկյան կողմի հետ հերթական շփումների մասին։ Չենք կորցնում ոչ մի օր, պայմանավորվածություն է ձեռք բերվել մոտ ժամանակներս նախագահ Թրամփի հետ ամենաբարձր մակարդակով հանդիպում անցկացնելու վերաբերյալ։ Մինչ ամանոր շատ բան կարող է որոշվել, ավելացրել է Ուկրաինայի նախագահը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ իր հրամանով ամերիկացի զինվորականները Նիգերիայում հարվածել են Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման ուժերին։ Այսօր որպես գերագույն հրամանատար իմ հրահանգով Միացյալ Նահանգները Նիգերիայի հյուսիս-արևմուտքում հուժկու եւ մահացու հարվածներ են հասցրել Իսլամական պետության ահաբեկիչներին, որոնք թիրախավորում եւ դաժանաբար սպանում են առաջին հերթին անմեղ քրիստոնյաների այնպիսի մասշտաբներով, ինչպիսիք չեն եղել տարիներ, նույնիսկ դարեր շարունակ, գրել է Թրամփը։ Նա հավելել է, որ նախազգուշացրել էր, եթե ահաբեկիչները չդադարեցնեն քրիստոնյաների սպանությունները, ապա թանկ կվճարեն դրա համար։ Պատերազմի նախարարությունը հասցրել է բազմաթիվ գերազանց հարվածներ։ Իմ ղեկավարությամբ մեր երկիրը թույլ չի տա, որ իսլամական արմատական ահաբեկչությունը բարգավաճի, ընդգծել է Միացյալ Նահանգների ղեկավարը։ Գրառման վերջում նա շնորհավորել է բոլորի Սուրբ Ծնունդը, այդ թվում սպանված ահաբեկիչներին։ Նիգերիայի արտգործնախարարությունն էլ հայտարարել է, որ երկրի կառավարությունը շարունակում է սերտորեն համագործակցել իր գործընկերների հետ, թույլատնելու ահաբեկչական ցանցերը, խաթարելու նրանց ֆինանսավորումը եւ լոգիստիկան ու կանխելու անդրսահմանային սպառնալիքները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն Կամբոջայի վարչապետ Հուն Մանեցի հետ հեռախոսազրույցի ժամանակ հայտնել է Վաշինգտոնի պատրաստակամությունը նպաստելու Կամբոջայի եւ Թայլանդի միջև հաշտության բանակցություններին։ Այդ մասին հայտնել է պետքարտուղարության մամուլի ծառայությունը։ Ամերիկացի պաշտոնյան մտահոգություն է հայտնել շարունակվող բռնության կապակցությամբ։ Ռուբիոն վերահաստատել է նախագահ Թրամփի հանձնառությունը խաղաղությանը եւ ընդգծել Կուալա Լումպուրի հաշտության համաձայնագրի լիարժեք իրականացման անհրաժեշտությունը։ Նա հաստատել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է օժանդակել բանակցություններին Կամբոջայի եւ Թայլանդի միջև խաղաղություն եւ կայունություն ապահովելու նպատակով, ասվում է հաղորդագրության մեջ։ Դեկտեմբերի 24-ին Կամբոջայի եւ Թայլանդի իշխանությունները բանակցություններ են սկսել սահմանին զինված հակամարտությունը կարգավորելու համար։ Ըստ The Nation պարբերականի ակնկալվում է, որ դեկտեմբերի 27-ին երկու երկրների պաշտպանության նախարարները հրադադարի համաձայնություն կստորագրեն։ Մինչ այդ սակայն տեղեկություններ են ստացվել մարտերի շարունակման մասին։ Կամբոջայի եւ Թայլանդի սահմանային բախումները վերսկսվել են դեկտեմբերի 7-ին։ Հոկտեմբերին Մալայզիայում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի միջնորդությամբ ձեռք բերված հրադադարի խախտման համար կողմերը միմյանց են մեղադրել։ Թայլանդի եւ Կամբոջայի միջև տարածքային վեճը շարունակվում է ավելի քան 1 դար։ Հակամարտության հիմքում տարածքային վեճերն են։ Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգում տեղի ունեցած հորդառատ անձրևը ջրհեղեղներ եւ սողանքներ է առաջացրել։ Դրանց պատճառով մահացել է առնվազն 3 մարդ։ Նահանգի պաշտոնյաների խոսքով փոթորիկները Լոս Անջելեսի շրջանի որոշ հատվածներում հորդառատ տեղումներ են առաջացրել, իրականացվել են մարդկանց տարհանումներ, փակվել են հիմնական ճանապարհները։ Արտակարգ իրավիճակների ծառայության աշխատակիցները փրկարարական աշխատանք են իրականացրել, այդ թվում օգնություն ցուցաբերելով ջրի մակարդակի բարձրացման պատճառով մեքենաներում մնացած մարդկանց։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը արտակարգ դրություն է հայտարարել Լոս Անջելեսում եւ Կալիֆոռնիայի հարավային այլ շրջաններում։ Եղանակային վատ պայմանների պատճառով նահանգի մոտ 100,000 բնակիչ դեկտեմբերի 25-ի երեկոյան մնացել է առանց էլեկտրականության։ Միացյալ Նահանգների եղանակի կանխատեսման կենտրոնը նախազգուշացրել է, որ հնարավոր են նոր հեղեղումներ։ Նոյեմբերին կայացած ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը բազմաթիվ նվիրյալ մանկավարժների համար դարձավ հաջողության նոր փուլ։ Ատեստավորումը ոչ միայն վկայում է նրանց մասնագիտական կարողությունների մասին, այլև նպաստում է աշխատավարձների բարձրացմանը, արժևորելով մանկավարժի դերն ու աշխատանքը։ Կապանցի միս Էլզան եւ միս Սիրանուշը ոգևորող փորձությունը հաջողությամբ հաղթահարածներից են։ Կան մի քանի հստակ կետեր, որի համար կարելի է մասնակցել ատեստավորմանը։ Ինձ համար նախ եւ առաջ
ցանկանալ տեսնել, ստուգել իմ գիտելիքները, եւս մեկ անգամ համոզվել, որ տարիների ընթացքում ձեռք բերված այն հմտությունները համապատասխանում են, եւ նաեւ ինչպես այլ ուսուցիչների, այնպես նաեւ ինձ համար աշխատավարձի բարձրացումն է, իսկ ֆինանսապես կայունություն նշանակում է չմտածել այլ խնդիրների մասին, այլ կենտրոնանալ հենց ուսումնական գործընթացի վրա։ Անկախ այս տարվա ցուցաբերած արդյունքներից ուսուցիչները չեն պատրաստվում կանգ առնել, ժամանակն է թելադրում անվերջ կատարելագործում, կրկին են մասնակցելու։ Նախկինում ուսուցիչը եղել է գիտելիքի աղբյուր, իսկ հիմա, քանի որ համացանցը, տեղեկատվական տեխնոլոգիաները մի քիչ ավելի շատացել են, հիմա ուսուցիչը ոչ միայն գիտելիքի աղբյուր է, նաև ուղղորդող է, ուսուցիչը ինքն էլ պետք է դրանց տիրապետի եւ կարողանա ներկայացնել, որտեղից օգտվել, որն է ճիշտ աղբյուրը։ Ես միշտ ուզում եմ փորձել իմ գիտելիքը ստուգել եւ թերությունների դեպքում իհարկե աշխատել ու կատարելագործվել, որովհետեւ մենք աշխատում ենք երեխաների հետ, իսկ լեզուն շատ ճկուն է, լեզուն անընդհատ փոփոխվում է, չես կարող 10 տարի առաջվա ձեռք բերած գիտելիքով սահմանափակել ու փոխանցել դա հիմա ներկայիս սերունդներին, նոր բառեր են ծնվում ամեն օր, այնպես որ պետք է աշխատել միշտ քեզ վրա, որպեսզի կարողանաս լավ որակյալ գիտելիք փոխանցել։ Ժամանակի թելադրանքով նաև ուսուցչի մոտեցումն է փոխվում։ Այսօր երեխաների ուշադրությունը գրավելու համար ավելի շատ ջանք ու նորարարական մեթոդներ են հարկավոր։ Մեր դասերը միշտ խաղ, երգ, պար, ինչու ոչ, պար, այո, մենք պարումել ենք, սովորումել ենք, երգումել ենք, նվագումել ենք դասերի ժամին, որպեսզի երեխաներին հետաքրքրենք։ Եթե երեխան փոքր տարիքից սիրեց առարկան, սիրեց ուսուցչին իհարկե, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Կամավորատեստավորման համակարգի ներդրման գլխավոր նպատակներից է մասնագիտական աճը, մրցունակ աշխատավարձը եւ արդար գնահատման հնարավորությունը։ Ուսուցչի աշխատանքը դարձնել առավել մրցունակ եւ գրավիչ, հատկապես երիտասարդ մասնագետների համար։ Մենք գիտենք, որ ուսուցչի աշխատանքը միայն դպրոցով չի սահմանափակվում։ Ուսուցիչը նաև տանն է աշխատում մինչև գիշերվա 12-ը, թե տետր ստուգելով, թե հարցերին պատասխանելով, զանգերին, գրավորներ կազմելով, պատրաստվելով հաջորդ դասին, այսինքն աշխատանքը շատ ծավալուն էր, բայց դրա համար փոխհատուցումը շատ քիչ։ Իսկ հիմա իհարկե դա նոր հնարավորություն է մեր երիտասարդների համար, որ նաև այս մասնագիտությունը ձեռք բերելու մասին մտածեն։ Ընդհանուր առմամբ 2025-ի ուսուցիչների կամավորատեստավորման գործընթացի արդյունքները գոհացուցիչ են։ Մասնակցության համար դիմաց շուրջ 8500 հոգուց ներկայացել է 7276-ը, որոնցից նախնական տվյալներով 4851-ը հաջողությամբ հաղթահարել է 60-ից 100% անցողիկ շեմը։ Անի Գրիգորյան, Ալեն Ծատրյան, Սյունիք լուրեր։ Լուսակունքի բնակիչ, մասնագիտությամբ քիմիկոս Ռոբերտ Մինասյանը գյուղի ջրամատակարարման ցանցի վիճակը նկարագրում է մասնագիտական բառապաշարով։ Օքսիդացել էին, ժանգոտվել էին, այսինքն ֆերում 3 ու 4 ֆորմուլա ժանգի։ Անցյալ դարի 60-ականներին կառուցված ներքին եւ արտաքին ցանցերը վթարների եւ հարկադիր ջրանջատումների պատճառ էին դարձել։ Ուրեմն արդեն սետկա էր, ցանց էր դարձել։ Դե ջրի որակն էլ եթե անցկեր լինի, ամեն ձևի բան կարող է ներթափանցի սիստեմայի մեջ, նույնիսկ վտանգավոր է։ Խնդիրը լուծվում է սուբվենցիոն ծրագրով։ Կառավարության եւ համայնքի 116 միլիոն 275 հազար դրամ համատեղ ներդրմամբ արդիականացվում է շուրջ 450 գծամետր երկարությամբ խմելու ջրի մատակարարման ներքին եւ արտաքին ցանցը։ Այսի ամբողջ գյուղին է վերաբերվում, մոտավորապես գյուղում կա 285 տուն, դե կան բացակայողներ, բայց դե բացակայողները կարող է եւ հետ վերադառնան, բոլորին ջրով ապահովում ենք, այտենց մարդ չինելու, որ ջրի խնդիր ունենա։ Խմելու ջրագծի նախկին մետաղականի փոխարեն անցկացվում են պոլիէթիլենային խողովակներ, աշխատանքներն այնպես են կազմակերպել, որ ջրամատակարարման ընդհատումներ չլինեն։ Ցանցերի արդիականացումը մեկնարկել էր օգոստոսին, ավարտը նախատեսված է մինչև տարեվերջ։ Իսկն մի հատ նորմալ գործ, որ սա գյուղը բավարարվի ջրով։ Մարդիկ աշխատում են նորմալ,
մարդիկ աշխատում են տեղին, ես էլ շինարար եմ, հասկանում եմ ամեն ինչից, ես նայում եմ իմ աչքը կտրմա։ Նենց են աշխատում օգտագործում այդ գործիքները աշխատանքը տրակտորը, որ չի բանարը վնասը ջրագծին, որ ինչ որ անջուր պետք է մնանք։ Եթե վնասվում է, անմիջապես սարքում են։ Սուբվենցիոն ծրագրով արդիականացվում են նաև ակունք եւ ծովակ բնակավայրերի խմելու ջրագծերը։ Նախատոնական օրերին, երբ առևտրի ծավալները զգալիորեն աճում են, ակտիվանում են նաև ալկոհոլային կեղծ խմիչքների վաճառքով զբաղվողները։ Այս համատեքստում ոստիկանությունն ուժեղացնում է վերահսկողական եւ կանխարգելիչ միջոցառումները նման իրավախախտումները բացահայտելու եւ կանխելու նպատակով։ Այդպիսի մի դեպք բացահայտեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչության ծառայողները, համագործակցելով Շենգավիթի համայնքային ոստիկանների հետ։ Օպերատիվ տվյալն իրացնելիս դեկտեմբերի 23-ին ժամը 19-ի սահմաններում Մայրաքաղաքի Արագածի փողոցում ալկոհոլային կեղծ խմիչքների փոխադրման եւ իրացման կասկածանքով ձերբակալվեց Մայիսի 9-ի փողոցի բնակիչ 34-ամյա մի տղամարդ եւ իր վարած Ford Transit Մակնիշի ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվեց Շենգավիթի բաժին։ Այստեղ նա մեքենայի բեռնախցիկից ներկայացրեց ալկոհոլային տարատեսակ կեղծ խմիչքների 90 շիշ։ Հետագա միջոցառումների արդյունքում Մայիսի 9-ի փողոցում գտնվող իր ավտոտնակից տղամարդը ներկայացրեց կեղծ խմիչքի եւս 413 շիշ։ Ըստ նախնական տվյալների դեկտեմբերի 22-ին նա 3 տարբեր մարդկանց 12-ական շիշ կեղծ խմիչքեր իրացրել Դավթաշենում, Հաղթանակ թաղամասում եւ Արշակունյաց պողոտայում։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են քննչական բաժին։ Հիշեցնենք, որ ալկոհոլային կեղծ խմիչքները կարող են լրջորեն վտանգել մարդկանց առողջությունը։ Իրավապահ մարմինները, այդ թվում ոստիկանությունը, շարունակում են ակտիվ եւ հետեւողական պայքարը նման օրինախախտումների դեմ։ Հորդորում ենք մեր քաղաքացիներին ալկոհոլային խմիչքներ ձեռք բերել բացառապես օրինական գործունեություն ծավալող առևտրի կետերից։ Օրերս մի քաղաքացի նկարահանել էր, թե ինչպես է Volkswagen-ի վարորդը Դավթաշենի կամրջի վրա խցանման ժամանակ երթևեկում հանդիպակաց։ Տեսանյութը հայտնվեց պարեկային ծառայողների տեսադաշտում։ Նախ պարզվեց վարորդի ինքնությունն, այնուհետև կարճ ժամանակ անց Լոռու մարզի գումարտակի ծառայողները հայտնաբերեցին նրան։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, վարորդի նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։